օգտվելով ձեր ներկայությունից, հարցս այսպիսին է։ Արդյոք ԿԳՄՍ նախարարությունը պատրաստվում է ավագ դպրոցի սան Դավիթ Մինասյանի, 18 տարեկան Դավիթ Մինասյանի առնչությամբ միջնորդագիր ներկայացնել համապատասխան մարմիններին, նկատի ունենալով Դավիթ Մինասյանի թե տարիքը, թե ավագ դպրոցի սան լինելը, թե նրա կրթության ընդհատված իրավունքը եւ նաեւ առողջության հետ կապված խնդիրները, ինչ դիրքորոշում ունի ԿԳՄՍ նախարարությունը եւ քայլեր եք նախաձեռնում այս ուղղությամբ կամ նախաձեռնելու։ Տիկին Անդրեսյան, քանի որ օրակարգից շեղված է, խնդրում եմ, կարող եք չպատասխանել, որովհետև մենք պետք է նիստի գնանք։ Առիթ կունենալ, էլի։ Լավ, ինչ եք ուղղորդում, Տիկին Անդրեսյանը հասուն անձնավարություն է, կառավարության անդամ, ես հարց եմ բարձրացնում։ Անջատեք ձեր միկրոֆոնը։ Ես գիտեմ, երբ կանջատեմ, ես ասում եմ, որովհետև ես նիստը նախագահում եմ։ Հնչեցրել, որը հասարակությանը բացառիկորեն հետաքրքրում է։ Մի րոպե շարունակեք, ընդհանրապես չեմ թողի պատասխանի, որովհետև ժամանակ չկա և ռեգլամենտի շեղում եք։ Դուք դրա իրավունքը չունեք։ Դե չունեմ, գնացեք։ Դրա իրավունքը չունեք։ Մեր հանձնաժողովն է, ես աշխատում եմ այստեղ։ Հաջորդ հարցը, այլ հարցեր կան, ժողովուրդ։ Ինչու՞, էս ինչ վերաբերմունք է։ Էս ինչ վերաբերմունք է, լրջագույն։ Ինչպիսին ստանում եք։ Ես ձեզ ասի չէ, 3-ին 10 պակաս պետք է լինենք նիստերի դահլիճում, այդ թվում հիմա այս ժամանակը, որ դուք վատնում եք դատարկախոսության վրա, ԿԳՄՍ նախարարը կունենա պատասխանելու հնարավորություն։